Քտգետ թույլ ու անճար, տեսավ հայը, քաջ ու հանճար, սրտում ծնեց խան դրեշական, ու մշակեց մի ծրագիր եղերնական։ Այն կազմակերպել են երեք մեծ թուրք փաշաներ, Էմվել փաշան, Ջեմալ փաշան և Թալյան փաշան։ Նրանց միակ նպատակն այն էր, որ ընդարձակեն Թուրքիայի սահմանները։ Ընդունվեց որոշում, որով նախատեսվում էր զինաթափել Օսմանյան հանվանակի հայ զինվորներին, մեղադրելով նրանց դավաճանության մեջ։ Հայոց ցեղասպանությունը իրականացրեցին 3 փուլով։ Առաջին փուլում բանակ զորակոչեցին 15-ից 45 տարեկան բոլոր հայ տղամարդկանց։ Երկրորդ փուլում մտավորականներին և քահանաներին սպանեցին։ Բանտարկյալների թիվը սկզբում ասում էր 235-ի, իսկ ապրիլի 26-ին ասավ արդեն 800-ի։ Երրորդ փուլում արդեն սկսեցին սպանել կանանց և երեխաներին։ Նաև ընդունվեց մի այնպիսի որոշում, որ պետք է թուրքական քաղաքների զաքսորեին հայերին Սիրիայի անապատները։ Նաև թուրքերը գրում էին նամակներ, որոնց պատճենները ուղարկում էին թուրքական բոլոր նահանգները, և այն թուրքերը, որոնք չէին կատարում այդ հրամանները, նրանց մեծ պատասխանատվություն էր սպասվում։ Եղերնի ժամանակ ձերբակալվեցին 600 հայ մտավորականներ, որոնցից էին Գրիգոր Զորաբը, Սիամանթոն և այլն։ Վայդագապես ավելեցին 2500 գյուղ և 66 հայաշատ քաղաք, նաև ավելեցին 1500 դպրոց և վարժարան։ Հայոց եղերնի ժամանակ զոհ գնաց 1,500,000 մարդ։ Թուրքերը մինչև այսօր էլ չեն ընդունում, որ ցեղասպանությունը տեղի ունեցել։ Աշխար, ես քեզ եմ կոչում, ձերքը դիր սրտիտ ու մաքրիր հոգիտ, հայոդ եղերն է ծանրացած սրտից, հայի արյունով ձերքերը տվացել, բերանը ծրպել ու հետ ես կանգնել, ամոտ ձեզ թուրքերն ենք ու փոքր հոգի, մենք սպասում ենք Սուրբ Դատաստանի երբեք չի գործի ազգը հայերի։